Լոռու մարզպետանի աշխատակազմի ընտանիքի կանանց եւ երեխաների պաշտպանության բաժինը ընտանիքի կանանց եւ երեխաների պաշտպանության նողված պետական քաղաքականության իրականացումն է ապահովում։ Ապահովում է նաեւ ընտանիքում ապրելու ու դասիրակելու երեխայի իրավունքը, մարզում կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների իրավունքների պաշտպանությունը, իրավախախտ տանջապահասների համար վերականգնողական արդարադատության ծրագրերի մշակումն ու դրանց կատարման ապահովումը եւս իրականացվում է այս բաժնի կողմից։ Հայաստանի Հանրապետության նախագահ բազմիցս օգտագործում է, որ ընտանիքն է, որ պետք է լինի ամուր պետության հիմքը։ Կարող եմ ձեզ նաև ավելացնել, որ մեր մարզպետը լինելով դեռևս խնամակալության ու հոգաբարձության մարմնի ներկայացուցիչ, որպես համայնքի ղեկավար, ամենօրյա իր ուշադրության կենտրոնում է պահում բաժնի գործառույթները։ Միգուցե առաջի հայացքից այդքան էլ կարևորությամբ չհնչի բաժնի գործառույթները, բայց երբ որ խորանանք մեր կատարած աշխատանքի մեջ, կնկատեք, որ ինչքան անելիքներ կա, ոչ միայն անում ենք, այլ անելիքներ կա։ Բաժնի գործառույթների մեջ է մտնում նաև համապատասխան միջգերատեսչական մարմինների հետ աշխատանքը ոստիկանության անչափահասների տեսչության հետ։ Մեր գործընկերներն են համարվում առողջապահության ոլորտի բոլոր հաստատությունները, մեր գործընկերներն են համարվում դպրոցներ, ուսումնական հաստատություններ ամբողջությամբ, բոլորը չթվարկեմ, սկսած ուրեմն սոցիալական ծառայություններ, ԲՍՓ-ներ, դրանք կառավարության որոշով կանոնակարգված միջգերատեսչական համագործակցության մասին որոշում ունենք, որում ենք այդ ամբողջ գործառույթներն իրականացնում են։ Բաժնի կարևոր գործառույթներից մեկը համայնքների խնամակալության ու հոգաբարձության հանձնաժողովների հետ աշխատանքն է։ Այստեղ առկա խնդիրների լուծման համար բաժինն աշխատում է խորհրդատվական ձայնի իրավունքով։ Աջակցությունը բոլոր տիպի խորհրդատվությունը ներկայացնում ենք, եւ հարկ եղած դեպքերում, եթե նույնիսկ անհրաժեշտ է ներկայանալ խնամակալության ու հոգաբարձության նիստերին, կախված գործի կարևորության կամ սրության աստիճանից։ Ունենք ուրեմն լուրջ աշխատանք համայնքներում ես ոլորտում, քանի որ խնամակալության հոգաբարձության վարմենների վրա շատ մեծ պարտականություններ է դրված կոնկրետ իմ նշած գործառույթների առումով։ Բաժինն ամենօրյա քաղաքացիների ընդունելություն եւս կատարում է, սակայն բաժնի աշխատանքները չեն սահմանափակվում միայն աշխատասենյակային գործառույթներով։ Մանկատան երկու հատուկ դպրոցների, շուրջօրյա ներառական դպրոցների բոլոր աշխատանքները ֆունկցիոնալ առումով բաժնի գործառույթն է։ Սասուն Խաչումյանը վստահեցնում է նաեւ, որ յուրաքանչյուր դեպքի բաժինն անպայման արձագանքում է, հասնելով հենց բնակավայր, կատարելով տնայց, լինի հեռավոր ծայրամասային թե մոտ համայնք, հարկ եղած դեպքում նաեւ խորհրդակցություններ են հրավիրվում անկողմնակալ որոշումներ կայացնելու համար իշխան խնդրի լուծման։ Բաժինն ունի 5 աշխատակից, ներառյալ բաժնի պետ աշխատակիցները կախված պաշտոնի անձնագրերից ունեն իրավաբանական, մանկավարժական, հոգեբանական, բժշկական ու սոցիալական մանկավարժի կրթություն։Բաժնի յուրաքանչյուր աշխատակից կատարում է բաժնի գործառույթներից որևէ մեկը, բայց թիմային աշխատանքում կոնկրետ բաժանում չկա։ Եթե դա բաժնի գործառույթն է, դա հատուկ պատասխանատվությամբ իրականացվում է, վստահեցնում է ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը։
Երեխաների պաշտպանության ազգային հանձնաժողովին բաժնի գործունեության մասին տարեկան հաշվետվություն է ներկայացվում։ Երեխայի իրավունքների պաշտպանության գործունեության մասին տարեկան հաշվետվություն ներկայացվում է նաև մարզ եղեկավարին։ Յուրաքանչյուր դեպքի վերաբերյալ ինքը ժամանակ է գտնում, որ մեզ լսի, ժամանակ է գտնում, որ հասկանա, ինչքնչով կարող ենք օգնել ու բոլոր միջոցները ձեռնարկում ենք, կախված կրկնում եմ, մենք միայն մարզպետանով չէ, եթե անհրաժեշտ է համագործակցություն, ապա համագործակցող բոլոր կազմակերպությունների հետ խնդրին հնարավորին լուծում են տրվում։ Ընտանիքը հասարակության կարևոր բջիջն է և վերջինիս կարևորությունը գտնվում է պետության հոգացության ներքո։ Բաժնի կողմից էլ վստահեցնում են, որ աշխատում են իշխան ընտանիքի ամուր և ապահով։